գործերի փոխադերազմի ժամանակ մենակ կարող օգտագործել հեծելած ձորը։ Ամրացնում ենք վահան ձիերին, որ պաշտպանեն իրենց։ Մենակ այդ դեպքում մնացած դեպքերում այսպիսի վահանները երբեք ու երբեք պատերազմի ժամանակ չէին օգտագործվում։ Ցիմբորները օգտագործում էին ավելի թեթև, ավելի հարմար վահաններ, որ կաղանային բռնել։ Իսկ սրանք ծիսական վահաններ, պաշտամունքային վահաններ։ Այսպիսի վահանները, որ ինչ են անում, կպցնում են պատերից, դնում են տաճարներում, կպցնում են տաճարների պատերում։ Տաճարների պատերին դրեցին, չէ՞, նվիրում են իրանց աստվածների ու մտածում են, որ տաճարի պատրիս կապած է, պետք է պաշտպանել չար ոգիներից։ Հենա մուրճով աստվածը, որ մուրճով կապեր վերևից, ինչ է կարող։ Իսկ սա ով էր կարող, ասենք, ասի աստծո կինն էր, չէ՞։ Ահա, Սասունցի Դավիթի մասին գիտենք, չէ՞, Էպոսի, փոքր մեհերի մասին է գիտենք, չէ՞։ Ուր գնաց։ Այդպես ժայռի մեջ, չէ՞։ Այ հենց այն ժայռնա, որի մեջ ըստ ժողովրդի մտել ու փակվել է փոքր մեհերը, ման քաղաքի մոտ է գտնվում։ Կոչվում է մեհերի դուռ կամ ագրավա քար։ Սպասում է, որ արդարություն տիրի, վերադառնա։ Այ ժայռը նայ, դեր մեջ, չէ՞, այս ժայռի վրա խորակրված են բոլոր ուրարտական աստվածներն ու աստվածուհիները, ողտավորապես միջև 80-ի հասնում են։ Տենում եք, չէ՞, սովորաբար տղամարդ աստվածներին զոհաբերում էին արու կենթանիներ, կին աստվածուհիներին զոհաբերում էին էգ կենթանիներ։ Օրինակ, եթե խալդին տղամարդը, նրան ցուլ են զոհաբերում, նրա կնոջը ինչ են զոհաբերում, քո, նրա կամերայով մի նկար։